Facebook-իս հաշիվը գողացել են, անծանոթների հետ ընկերացել, իմ անունից գրում են հարազատներիս, ընկերներիս, գումար են ուզում իբր առողջական խնդրի լուծման համար։ Արդեն երկու հոգի իմ ծանոթներից գումար է փոխանցել այդ խաբեբաներին, հավատալով, թե գումարը ես եմ ուզում։ Դե պարզ է, չէ՞, որ այդ փոխանցված գումարները ստացել են խաբեբաները։ Ախր ես եմ մեղավոր, ինչու էի հաշիվս բաց պահում, ոչ էլ երկփուլանի վավերականացումն էի ակտիվացրել։ Ակտիվացնելու դեպքում կոդ դրած կլինեի, ու եթե ուզենային հաշիվս մտնել, կոդը կհարցներ համակարգը։ Մինչև այդ կոդը չիմանային, իմ հաշիվը չէին կարող մտնել, իսկ այդ կոդը միայն ես կիմանայի, որովհետև գալիս է հաշվի օգտատիրոջ հեռախոսահամարին։ Հիմա չգիտեմ ինչ անեմ, ծնողներիս էլ եմ կրակը գցել, որ ինձ նման պատմության մեջ չընկնեք։ Մեդիագրագիտության հետևյալ կանոնները հիշեք։ Ձեր հաշիվների համար միացրեք երկփուլանի վավերականացումը՝ two step verification։ Բարեկամ, ազգական, ընկերոջը գումար փոխանցելուց առաջ նախ նրա հետ կապվեք, զանգեք, հանդիպեք, հասկացեք ինչ խնդիր ունի։ Դրանից հետո միայն, եթե կարիքն իրոք կա, գումար փոխանցեք։ Ձեզ որ գրում են տարբեր հաշիվներից, թեկուզ ձեր ծանոթի նկարով, միանգամից մի հավատացեք, մտեք այդ հաշիվ, ստուգեք, համոզվեք, որ իրոք նա է։ Նույնիսկ լավ կլինի, որ նրան անձամբ էլ զանգեք ու հարցնեք։